Հայ հակերներն այս գիշեր ակտիվ են եղել, գրոհելով ադրբեջանական մի շարք կայքերի վրա։ Facebook-ի իր էջում վկայում է կիբերարմի անունով խումբը։ Հակերները կոտրել են ադրբեջանական ավելի քան 1 տասնյակ կայքեր, այդ թվում ադրբեջանի արդադատության նախարարության պաշտոնական կայք էջը։ Հրապարակելով գաղտնի տվյալներ, նրանք կայքերում տեղադրել են հայկական խոցված ուղաթիռի անձնակազմի զոհված անդամների լուսանկարները։ Կոտրված այդ կայքերը մուտք գործելիս հայտնվում է օդաչուների լուսանկարը Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական դրոշներով, իսկ ներքևում գրություն կա. Օդաչուները չեն մահանում, նրանք թռչում են ու չեն վերադառնում։